Jef darrere, jef të vere, jef anë kam o tale zunere, të plëcumeng, sorumeng, anë ka skatë kjera sant. Pas të inqe në kjera, faca të lel anë zore nga shkjera, qërë mu qanë pes të skumeng, me sërtu me da kërbat. Dhe hanë kaftë mi orë të kreshtu, dhe kërturim harasat, mishtë kokë në mjesë kës hastat. Më smetë
με εκείνου κολορίν. Man.
գիրալիս նեղացել եք, մենք իրար հետ վիճեցինք, առանց նացան ստեցինք, շատ տխուր է, ինչ անեմ, առանց ընկեր ոնց ապրեմ, ինչպես հիմա հաշտվեմ, նրա ես չեմ նեղացել, միայն տիկնիկ դեմ խելել, իսկ հիմա ես փոշմանել, ուզում եմ շուտ հաշտվել, բոլոր խաղերս եմ բերել, ինչ էլ ուզի ես կտամ, միայն խրող չմնամ։ Հենքուշ խոսքը ոնց արեմ լինի։ Մարդիկ ծրեցեք մի միան, ծրեցեք մեկը մեկին, որ աշկարում հաղթի բարին։ Դրա համար պետք է իմանալ միայն միջե հետաքրքի թվաբանություն։ Մեկից մեծ լինելու համար գումարվել է պետ մեկ ուրիշի, ավելանալ մեկերորդի և չորորդի, մեկից շատ լինելու համար։ Մեկից մեծ լինելու համար բաժանվել է պետ փոքր եսից, բաժանվել է պետ փոքր եսից, ասամա մեծ բարությանը հասնելու համար։ Այսինքն մեկից մեծ լինելու համար պետք է մի սիրտ լինել, ընկերոջքի սիրտակ տրոփը։ Thank you.
Ի՞նչ գիտեք, որ քեքում ոչինչ է, ոչ մի բան, չի կատարվում պատահ
լուսադեմիր ակլորը կանչեց. Show me that. What's a second of all? Do they got?
Madonna all'amore sotto la luna, con Madalena e I love you.
Hiçbir şey yok. Hadi izleyelim. Avar dediğin gibi biz mek tematik şapat. Hani hiçbir paskat sana veriyerek hanerin. Hoskeriz şapatlarına bir vazerim geri sana. Amin abet dağı pardon. Yerek hanerin ve soğuratçı, soğuratçı, hiçbir şey birbirine geri sana. Ինձ բարության վրա սիրո վրա ես կցանկանայի որ այսպես շարունակեր ամբողջ կյանքում սիրելի ծնողներ ես կցանկանայի որ դուք մեր սովորածածի վրա ավելացնեք երես ավելացնեք շատ շատ բան ես սերմոնիկ նրանց մեջ ընկերությունը բարությունը որը մեր կյանքում շատ շատ պակասում է մեր երեխաները շատ գեղեցիկ համեմված երկու պարով դեմականությամբ ներկայացրեցին ինչպեսին պետք է լինի իսկական ընկերությունը։ Եվ կցանկանամ, որ կիրառեք ձեր ամբողջ կյանքում այդպիսի ընկերությունը։ Թող մեր երկիրը լինի խաղաղ, ձեր ընկերությունը շարունակվի ամբողջ կյանքում, չմոռանաք ձեր ընկերներին, և մանկության, և պատանեկության։ Լինեք փոզիչող, լինեք հարգող ընկերներին, ընկերությունը կփրկի աշխարհը։ Ընկերությունը պետք է դժվար պահին, ուրախ պահին, պետք է մեզ բոլորիս։ Շնորհակալություն Գերմայրան, շնորհակալություն Գերմարով, շնորհակալություն Գերափինեն, Գերմարյանն, սա Մարյանն, Մարո, Մարյան։ Շնորհակալություն այսպիսի գեղեցիկ հաճելի պահեր պարգևելու համար։ Շատ շնորհակալ եմ, կատարված ձեր իսկական աշխատանք, շնորհակալություն մեր ծնողներին, եթե չլիներ ձեր աջակցությունը հաստատ չէր կայանա այսպիսի գեղեցիկ միջոցառում։ Օգտվելով առիթից ասեմ, ես չէի կասկածում մեր ընկեր Մարիամի այսպիսի գեղեցիկ միջոցառման համար, եւ ուզում եմ ներկայացնել երեք տեղյակել, որ ընկեր Մարիամը, ինչպես նաեւ ընկեր Թերինեն այս տարի Կեսեդա արժանացան տարակարգի, առաջին տարակարգի, դա մեծ պատիվ է մեր համար, մեր մանկապարտեզի համար, Հայաստանում միակ մանկապարտեզն ենք, ես հպարտությամբ եմ միշտ ասում, որ ստացել են 3 տարակարգ, երբ որ նախարարը իր անձամբ շնորհակալություն է հայտնում մեզ մեր մանկապարտեզին, ինձ կանգնացնելով համաժողովին շնորհակալություն է, դա մեր պարծանքը ձեր համար, մեր համար, իմ ամբողջ անձնակազմի համար։ Շնորհակալ եմ ձեր մեր գործի համար, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեր ղեկավարությանը, որ միշտ մեր կողքին է, բոլոր կողմերով, ինքեր շատ շնորհակալ եմ։ Ամեն։ Սա ձեր մեր առաջին մեմելն է, հո՞։ Այո, մեր խմբի առաջին մեմելն է։ Չգիտեմ, դենց ստացվեց։ Ինչ-որ անգամանքներից ելնելով, սկզբում ընկեր Մարիանն անպետականի էր պատրաստում, հետո մեր տարակարգը, այդպես մենք չհասցրեցինք, բայց մենք միշտ ունենք մեր մտքին, որ մի բան պիտի անենք։ Հիմա դա որոշիչ չի, ասեմ։ Իհարկե, ծնողներ ջան, ուրեմն մեր ընդունված է մեր ժողովրդի մեջ հանդեսով են որոշում մանկապարտ ոչ, հանդես երկրորդական բան է, ամենահեշտ բանն է հանդես կազմակերպելը, ճիշտ այս ասեսով, բայց ամենակարևորը պարապմունքն է մանկապարտեզում, երեխային դիտելիք տալն է առաջին հերթին, այլ երբ որ ես մեր վերապատրաստումները միշտ ասում են աղջիկներ վերացրեք այդ մանկապարտեզների հանդեսները, համացանցեմ նայում մանկապարտեզը շաբաթը մեկ հանդես է տալիս, բայց ինչ գիտելիք է տալիս այդ երեխային, բայց մենք ծրագիր ունենք, ինչպես են իրականացնում, չեն իրականացնում ծրագիրը, իսկ այդ ծրագիրը սա կյանքի ամենակարևոր փուլն է 3-6 տարեկանը, որ երեխան ինչ ստանում է ամբողջ կյանքի համար է ստանում, դրա համար ես խնդրում եմ մանկապարտեզի վարկանիշը չորոշել հանդեսներով, եղավ աղջիկներ ջան, գիտելիք։ Իհարկե, մենք աշխատել ենք, միշտ աշխատել ենք, երբեք չենք փորձել թերանալ, դա չափանիշի, բայց ամեն դեպքում շնորհակալ եմ իմ բալիկներին, իմ հրաշքներին, ինչի գիտեմ, շնորհակալ եմ, որ հիմի շատ թելի ա խոսքը երեխաների մոտ։
աշխատել ենք, որպեսի լավ անի։ Եվ ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել, որ իմ կողքին եք եղել։ Շնորհակալ եմ իմ կոլեկտիվին, որ ոչ մի բանով չեն մերժել, դիմել եմ, հասել են ամեն ինչով։ Շատ շնորհակալություն բոլորին։ Երեխաներ ջան, շատ եմ սիրում ձեզ։ Չեմ ուզում, ուզում եմ, որ խաղաղություն լինի, արևը միշտ էսպես ժպտա, դուք էլ էսպես միշտ պայծառ գույների մեջ լինեք ու միշտ ուրախ։ Շատ ընկերներով շրջապատված։ Ձեզ էլ սիրելի ծնողներ, ցանկանում եմ շատ փող, միշտ ձեր երեխեքի կողքին լինեք, միշտ ճպտերես լինեք, երջանիկ լինեք, առողջ, խաղաղություն թող լինի, ամեն ինչ մեր ձեռքում է։ Նախ շնորհակալություն բոլոր երեխաները ապահով և հուսալի ձեռքին են։ Այս միջոցառման ընթացքում հույսն է շնչել, որ մեր հայ ժողովուրդը ոչ թե կգոյատևի, այլ կապրի, կծանրի, ունենալով ձեզ նման մանկավարժ դաստիարակներ։ Խորին շնորհակալությունս, որ կազմակերպեցիք այսպիսի գեղեցիկ հովանդակալից միջոցառումը։ Ընկերտիրուհի, շնորհակալություն ձեզ, որ այս գեղեցիկ հարկի տակ ունեք այսպիսի լավ թիմ, այսպիսի կոլեկտիվ, թույլ տվեք ասեմ նվիրյալներ, հա՞։ Բոլորիցդ կներեք, եթե ինչ որ մեկի անունը չտամ, բոլորիցդ շատ շնորհակալ ենք, ծնողների կողմից են ասենք, բայց թույլ տվեք անհատապես, անհատական շնորհակալություն ասենք մեր շատ սիրելի, շատ հարգելի ընկեր Մարիամ Մարոմուրաքրոջը, փոխարինից ենք համեմատական տանեմ, որ ինչպես են իրենց ծաղիկներին խնամում խմբի, այլ ավելի լավ խնամում են մեր բալիկներին, այո, մշակում են և այդ ծաղիքներին մեզ պետք է տան։ Եվ այսօր մենք տեսանք այն հիմքը, որ դրված է, լավ ամուր հիմք են դրել, այն աստիճանի, որ պիտի բարձրանան մեր բալիկները, և կարևոր է, որ կարողանան ճիշտ բարձրանան այդ աստիճանը։ Եթե մի ժամանակ մենք ուղղակի վերացական ասում ենք, խաղաղություն, առողջություն, այո, անգիտակցաբար, հիմա ամեն մի տառը, վառը զգալով ասում ենք, թող ամենակարևորը խաղաղություն լինի և առողջություն, մնացածը մենք ինքներս ուզով ենք անենք, մարդու ձեռքի գործեք անենք, շնորհակալ ենք բոլորիցդ, շատ հիասքանչեր, և այս միջոցառումը շատ կարևոր էր, թեման շատ դառնալից շատ ու եկավ, գեցեք։ կազմակերպված, այսքան ճիշտ դրսևորումով գրեթե չէինք տեսել, դրա համար խորի շնորհակալություն ձեզ ուղեկցելու, և չեմ կարող չնշել, որ թեման իրոք շատ տեղին է, իրոք շատ կարևոր է, որովհետև մեր հասարակությանը պետք է իսկական ընկերներ, որ մենք ունենանք առողջ հասարակություն, որ ունենանք ճիշտ հիմքերի վրա դրված երկիր և ապրենք իրոք լիարժեք, երբ որ մարդիկ լինեն ընկերներ, կունենան նաև հանդուրժողականություն, կձևավորվի իրար նկատմամբ հարգանքը, և այդպես կյանքի մոնը կգնա արդեն իսկական մոնով։ Շնորհակալություն ձեզ, ընկեր Մարիամ, շնորհակալություն ձեզ, սիրուն փոքրիկներ, ախր շատ լավն էիք դուք, հրաշալի եք, հիասքանչեք, ապրեք դուք, թող ձեր կյանքի ամեն մի օրը լինի տոն, միշտ շպտակ ունենակ բազմում շպտալու արետներ։ Բոլորից շատ շնորհակալություն, ընկեր Մարիամ, ձեզ առանձնապես շատ շնորհակալ ենք, մարդկանցը չենք առանձնացնում, շնորհակալություն բոլորին մեզ տոն պարգևելու համար։ Իրոք մեր այսօրվա գաղջ իրականությունից մեզ մի կաղ կտրեցնում, շատ շնորհակալություն։ Thank you.
Այլովարիթից ես եմ ուզում մի փոքրիկ շնորհակալական խոսք ուղել հաջորդին ենք ընդունել, ընկեր Մարիամի սիրով երկրորդ բալիկս է հաճախել ընկեր Մարիամի խումբ ու հուսով եմ, որ այո, երորդն էլ կհաճախի նման բարձր մանկապարտեզ, որը որ ունենք շատ գեղեցիկ այո ընկեր Տիրուհի և մանկավարժական բարձր շատ պատրաստված ու բարձր մեծ մակարդակով մանկավարժական խումբը։ Եվ ուզում եմ մի փոքրիկ առանձնացնել, ինչպես ինքեր Տիրուհին ասաց, ես նորից չեմ զրանա և կկրկնեմ, որ այո, մեր սիրելի ինքեր Մարիամը արժանացել է նախարարության կողմից տարակարգի, մենք բոլորս հպարտ ենք, որ մեր երեխաները հաճախում են հենց ինքեր Մարիամի խումբը։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել, այո, ինչպես ասացիք դուք ինքեր Տիրուհի, յուրաքանչյուր օր զգացվում է ինքեր Մարիամի տարած աշխատանքը, երեխաների խոսքը, նստել վեր կենալը, ամեն օր նրանք գալիս են տուն յուրովի ինչ-որ մի բան սովորած, նոր բան սովորած էստեղից վերցրած։ Շնորհակալություն պարուսույցին, ինկեր Մարիաննային, ինկեր Արփինեին, մորաքրոջը մեր սիրելի, որ ամեն օր նրանց հետ աշխատում են։ Շնորհակալ ենք բոլորիցը։ Այսօր մեր ինքեր Մարիաննայի ծննդյան օրն է, ես ուզում եմ առանձնահատուկ շնորհավորել ինձ։ Սրտի լավ ու բարի ընկերը